100 գաղափար ԱՊՀ-ի համար միջազգային երիտասարդական մրցույթի եզրափակիչ փուլի վերջին օրն է։ Մասնակիցները պատրաստվում են գաղափարները ներկայացնել ժյուրին։ Լավագույն գաղափարների ընտրության հարցով զբաղվում է փորձագիտական խորհուրդը, որի կազմում ընդգրկված է 3 ներկայացուցիչ Հայաստանից, ևս 2-ը Ռուսաստանից ու Բելարուսից։ Երիտասարդները հայտերը ներկայացնելու համար ունեն 3-ից 5 րոպե։ Գայանա ֆիզիկայի կիրառական պրոբլեմների ինստիտուտի գիտաշխատողը լաբորատոր փորձարկումների արդյունքում տարբեր ամինաթթուներ պարունակող նոր նյութի մի ամբողջ դաս են ստացել։ Դրանցից մի քանիսը կարող են կիրառել դեղագործության մեջ, որպես վահանաձև գեղձի հորմոնի սինթեզի կարգավորիչներ։ Նյութի էֆեկտիվությունն էլ ուսումնասիրել են բժշկական համալսարանի էնդոկրինոլոգների հետ։ Մեր այս նյութը շատ էֆեկտիվ է եւ փոխանակը աղը յոդացնելու, որի ժամանակ օգտագործում են կալիումի յոդիդ, կարելի օգտագործել մեր այս նյութը, որը չի պարունակում կալիում, չի ազդում օրգանիզմն ատում կալիում հավասարակշռության վրա։ Միջոցառմանը Բելարուսը միանգամից 2 տաղավարով է ներկայացել, մասնագիտությամբ ինժեներ-ֆիզիկ Իլյան սենսորներով կառավարվող նոր սարք է ստեղծել, որը իմպուլսների միջոցով է տեղաշարժվում ձեռքի շարժումով։ Դուք կարող եք նկատել, որ սարքը կրկնօրինակում է ձեռքիս շարժումները, թեքում եմ ձեռքս, բարձրացնում, իջեցնում։ Սա կարելի է օգտագործել տարբեր ոլորտներում ռազմարդյունաբերության մեջ, այս կերպ կարելի է մեքենաներ կառավարել, ինչու ոչ նաև կիրառել խաղալիքների արտադրությունում։ Մրցույթին ԱՊՀ երկրներից 50 հայտ է ներկայացվել, որից 6-ը Հայաստանից։ Գնահատելիս ժյուրին մի կարևոր փաստ է հաշվի առել։ Ինչպես այդ հայտը կծառայի ընդհանուր ԱՊՀ երկրների մասշտաբով, ոչ թե անհատական մի պետության, այն նույն մոդելը, ոնց կարելի է տարածել մնացած երկրների դեպքում։ Ժյուրին բոլոր հայտերը մեկ առ մեկ լսեց, քննարկեց ու 12 անվանակարգում հրապարակեց հաղթողների անունները։ Գլխավոր մրցանակներից 2-ը բաժին հասավ Հայաստանի ներկայացուցիչներին։ 100 գաղափար ԱՊՀ-ի համար միջազգային երիտասարդական մրցույթի եզրափակիչ փուլն ավարտվեց։ Օրվա ընթացքում մասնագիտները կբացահայտեն Հայաստանի երիտասարդական մայրաքաղաքը, որից հետո կմեկնեն իրենց հայրենիք, իսկ հաջորդ անգամ մրցույթը կհյուրընկալի Բելարուսը։ Քրիստինե Ոսկանյան, Արման Թովմասյան, Լուրեր։